Սիրելի հայրենակիցներ, սրտան շնորհավորում եմ բոլորիս հայոց բանակի օրվա կապակցությամբ։ Բանակի օրն այն տոնն է, որի արդիվ հնչող շնորհավորանքների հասցեատերը հայ ժողովուրդն է։ Սա այն տոնն է, որի մաղթանքներն ասվում են հայացք Աստծո գահին, երկնքին հառած։ Սա մեր պապերի, հայրերի, մեր զավակների տոնն է ու նրանց աննկուն թիկունքի, տատիկների, մայրերի ու դուստրերի տոնը։ Հայոց բանակը ծնվեց ու թրծվեց մեր գոյապահպանման պատերազմի կրակների մեջ։ Նա ծնվեց որպես մեր ժողովրդի ապրելու և ազատագրվելու կամք, որպես նրա հույսերի, իղձերի ու անմահ հության արհավաճչա։ Այդ ահեղ օրերին հանուն հայրենիքի նահատակվեցին մեր լավագույն զավակները, փառք հայրենիքի համար զոհված անմահներին։ Այսօր մեր բանակ նոր օրի ավելի է հզորանում, հայրենիքի սուրբ սահմանները հակառակորդի զինված ոտնձգություններից հուսալի պաշտպանելու պայմաններում։ Այսօր փորձում են մեզ պարտադրել այսպես կոչված դիվերսիաների պատերազմը, պարտվելով մարտադաշտում հակառակորդն այլ երկընտրանք չունի, քան հանցագործի ճղճին վարքը, սողոսկել մեր սահմանները, ահաբեկել, զոհեր պատճառել։ Սակայն այստեղ էլ են տանում տալիս, քանզի հայ ժողովրդի համար էլ հայրենիքի սահմաններն անարիք պահելը արկածախնդրություն չէ, այլ սուրբ պարտականություն և ոսոխին արժանի հակահարված տալու զորություն և կամք։ Մեր բանակի սպաներն ու զինվորները պատրաստ են պատվով կատարել ցանկացած մարտական խնդիր և ապահովել ժողովրդի խաղաղությունը։ Հայաստանի զինված ուժերն այսօր այլևս դժվար է թերագնահատել, սա լրջագույն կրվան է հօգուտ խաղաղության պահպանման։ Սիրելի հայրենակիցներ, մեր բանակի շարքերում քիչ չեն նաև լոռու բնաշխարհի զավակները։ Նրանք պատվով են կրում զինվորի վեհ կոչումը, դիմելով նրանց և հայ բանակի բոլոր ծառայողներին, զինված ուժերի հրամանատարասպայական կազմի ներկայացուցիչներին, բանակում մեծ առաքելություն կատարող բուրձ ծառայողներին ու կրոնավորներին, ընդգծելով բոլորի անգնահատելի դերը մեր երկրի սահմանների պաշտպանության, մեր անկախ պետականության հաստատունության, մեզնից յուրաքանչյուրին խաղաղ երկինք պարգևելու գործում։ Լոռու ազգաբնակչության և իմ անունից մաղթում եմ անփորձանք ծառայություն, երջանկություն ու բարություն բոլորի օջախներում։ Շնորհավոր տոնդ հայոց բանակ, փառք Հայաստանի զինված ուժերին, Գեցե Հայաստանի Հանրապետությունը, շնորհավոր տոնդ հաղթական բանակ։ Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյան։